Մեղրի անունը եղել է Մեհրի, Պարսկաստանի շահի աղջկա անունը։ Սկզբից Մեղրին ենթարկվել է Պարսկաստանի, շատ շուտ։ Մեղրիում ճանապարհ չի եղել։ Երևանից Մեղրի ճանապարհ չի եղել, Օրդուբադ են գալիս եղել ժողովուրդը, Օրդուբադից էշերով, շալակով, վերջ համբալները բերում եղել Մեղրի։ Մեղրիում եկեղեցում ժամում մի հատ դաշնամուր կա։ Այդ դաշնամուրը բերածը բերել են շատ շուտ, Հայաստանի առաջին դաշնամուրը, Հայաստանի։ Մեղրիում կոոպերացիան 1901 թվին եղել է Մեղրիում, Հայաստանում եղել է Մեղրիում։ 1936 թվին Պարսկաստանի պարսիկներ շատ, այնտեղ չգիտեմ ինչ են կոչվում, եկել են Մեղրիում, գես են սարքել։ Մեղրու գեսը 36 թվին, Մեղրու փողը ստացել են, առևտուր արել, գնացել են Պարսկաստան։ Հիմա այդ մինչև հիմա գես աշխատում է, մինչև հիմա։ Ես շուրջ մեկ-մեկ գնում եմ, ամիսը մի հատ գնում եմ Պարսկաստան։ Նրանք պարսիկները շատ լավ մարդիկ են։ Ճիշտ է, թուրքերը քիչ են իմանում, իրանք Պարսկաստանում ազերբայջանական դպրոց չկա։ Ազերբայջանցիները շատ անգրագետ են, որ չեն սովորել բան, բայց պարսիկները լավ մարդիկ են, вообще մեզ համար, մեր հանդեպ լավ են։ Դե Մեղրին հասարակ բան ասեմ, այս ճանապարհը մոտորապես էսքան բարձրացել է, Սալբանդ էր, այն առաջներում ասֆալտ չի եղել, քարեր են շարում եղել, Սալբանդ ճանապարհ։ Իմ պապաս պատերազմի մասնակից է, վերջում իհարկե Բելառուսիայի ազատազրկման մասնակցել է։ Լուկաշենկոն շատ բաներ է ուղարկել, պատվոգրեր, ամեն ինչ ուղարկել է մեր տուն։ Պապաս ապրել է 92 տարի 7 ամիս, 7 ամիս, ահա, այդքան ապրել է։ Մեղրին որ սկզբից շատ սարքել են, չեն մտածել այդպես մայթերի համար։ Դրա համար նեղ է։ Տես ագարակը լայն է, որտեղ հետո բաց 49 թվին է սարքել ագարակը։ Մինչև այդ ագարակ քաղաք չի եղել, Կարճևան է եղել։ Հա։ Դե դրա համար էլ էսպես նեղ է, տես ինչ կա նեղ մայթերը, նայ։ Մարդիկ մեկը գնում է, մեկը չի դառնում, զիջում են մեկ-մեկ իրար։ Այն գրունտավոր ճանապարհ էր, ասֆալտ չկար։ Սկզբից ասֆալտ չկար։ Մեկ էս տունը գնել եք, մեկ ուրիշ տեղ եք ապրում, գնել եք 66 թվականին։ Ես 66 թվականից ես տան եմ ապրում, ասում ուրիշ տեղ է, 52 թիվ եմ ես։ Հա։ Իմ պապաս պատերազմը որ պրծել էր, ինձ համար մի հատ, դե այն ժամանակ խաղալիք չկա խանութներում, հիմա է որ ամեն ինչ կա։ Նավթուլից բաներ եք սարքում, խաղալիքներ, մի հատ տանկ է սարքել։ Մեղրիում իմ հասակակից ինչ կա, երեխա կա, բոլորը եկան տեսան այդ տանկը։ Մեղրու մրգերը որ ուտում ես, շատ քաղցր է։ Մեղրիում ինչ կամ տաքություն կա, ցերեկը, համարյա գիշերը նույն տաքությունը, քարերը տաքանում են, Մեղրի քարերը, Մեղրին տաք երկիր է։ Այս տարի 62 մինչև արևի տակ եղել է։ Դե մրգերը արևը վառում է, մրգերին արևը վառում է։ Մեղրիում աշխատանքի տեղեր շատ կա։ Մարդիկ մենակ չեն աշխատում։ Դրսից Հնդկաստանից բանվոր են եկել Մեղրի համար աշխատում։ Մեղրեցի չի աշխատում, ասի կարող վիճակները լավ չի, հետո Մեղրի քաղաքը մի քիչ ճարագայթի մեջ է, էլի ճարագայթները բարձր է, էլի տոկոսը բարձր է։ Ագարակի հանքեր կա, շահագործում են, կոմբինատ կա, աշխատում է, մի քիչ այն չի, լավ չի։ Ծառերը հերթով չորանում են։ Ասեք, ծիրանի ծառերը լրիվ չորացել են, առանձնապես ծիրան չկա, դեղձը չորանում է, ծառերը չորանում են հերթով։ Հետո բերքը լավ չի։ Ռոռոկման ջուրը շատ չի լավ, բարելավում, Լևազ գյուղ կա վերև, այնտեղից օգտվում են գյուղերը ներքև, իրանք նասոս են դնում Արաքս գետի վրա, որպեսզի փողը պետք է տան, ծրի են տանում, օգտվում են, մեր ջուրը պակաս է, այնպես էլի։ Մենք գնում ենք իրանք ջուրը կտրում, իրանք գալիս են մեր ջուրը կտրում։ Շատ շուտ է, ես չեմ կարող ասեմ որ թվից է այդ եկեղեցին, բայց շատ շուտ է։ Իմ պապիս, պապ, երևի մի 400-500 կա, որ շատ է, ես չեմ։ Հետո գիտեք չէ՞ որ խե այսպես երկար դիմանում։ Ջրի տեղ ձու են ածում, ձվով են ցեխ անում։ Էն պարիսպները որ սարքում են, այնտեղ պարիսպ կա, այնտեղ դուք գնացել եք, այնտեղ էլ կա։ Դրա համար երկար է դիմանում։ Որակը բարձր է։ Մեկը որ սկզբից եկեղեցում էիք, մի, ասեմ, քանի տարեկան, 15-20 տարեկան, 15 տարեկան, եկեղեցին չէր գործում։ Եկեղեցին կողոզի պահեստ էր։ Լսում եք, պահեստ։ Հա, մեր կողոզիներին ցորեն են գալի, ինչ որ պետք է, միս են ծախում են դեղ, ամեն ինչ անում են։ Դե վերանորոգեցին, սիրուն սարքան, հիմա արդեն ժամը գործում է։ Հետո շատ գեղեցիկ առավոտը, որ բանես 9:30-ին զանգերը տալիս, այդ մոմենտը շատ լավ եք զգում եք։ Ես օրինակ լավ եմ զգում։ Ես սիրում եմ հյուրասիրել։ Ով գնում է անծանոթ մարդ, կապ չունի ինչ ազգ ա ինձ համար։ Լավ ադրբեջանցի ելնի կհյուրասիրեմ։ Որ չիմանամ էլ ադրբեջանցի ա։ Կողքեք, կարելոք կա, նուռ կա, օղիներ կա տարբեր, չորս ձևի օղի կա։ Տարբեր պետությունների գալիս են մեր տուն, զարմանում են։ Ասա, 3000 դրամ։ Իրա մեջ քաղցրություն ունի, իրա մի պեսոկ չեք ասում։ Պեսոկ չէ։ Չէ, դες վեշում սպիտակելու է, սպիտակում է։ Էս ինչ է։ Դժվար է պահել, էլի։ Հետո ծծումբ տված չի սա։ Ծծումբ տված մի քիչ երկար է դիմանում։ Ինչպես ինչ, հա, մուրաբա է, հա։ Մուրաբա է, սա թզի մուրաբա է, սա սերկևիլի է, սա էլ տամբուլի։ Այդ ուղիները մի նկար կա, որ խոսան ասեմ։ Հələ վերցում է հոտքաշի սրանից։ Okay, քաուցյուս տրեք։ Սա մասին կպատմեք մի քիչ, տես պատմեք ձեռին երևա։ Սա ռեյհան է։ Շատ հետաքրքիր բուրավետ հոտ ունի։ Ճաշի մեջ գցում են, չորացնում են։